Հարգելի խորհրդարան, հարգելի նախագահություն, երբեմն այս ամբյոնից լսվում են այնպիսի հայտարարություններ և արտահայտություններ, որ այսպես դեժավյու եմ արտապրում և մտածում է, թե որտեղ է։ Խոսում ենք քաղաքական լեքսիկոնից, բայց օգտագործում ենք գողական բառապաշար։ Խոսում ենք հարգանքից, բայց իրար չեն հարգում։ Խոսում ենք փոխադարձ, այսպես ըմբռնումից, բայց իրանք չենք փորձում հասկանալ։ Հիմա ես չեմ հասկանում, դուք ինչ եք ուզում։ Ասում եք կանտորայա, ասում եք ընտրությունները կեղծել է, մեր աչքի լուսը չի, բայց այդ բայցից հետո չեմ հասկանում։ Այն հայտնի անեկդոտի նման, ասում է կնիկը տասում է լավ է, մարդը տասում է լավ չի, մի հատ կողմնորոշվեք։ Ուստեղ խոսքը չի գնում Հրայր Թովմասյանի մասին, խոսքը չի գնում առանձին դատավորների մասին, որ մենք հիմա ճնշում գործադրենք այդ դատավորների վրա։ Խոսքը գնում է ինստիտուտի մասին։ Եվ ինստիտուտի մասին, երբ որ խոսում ենք, պետք է այստեղ նայենք մի հատ ինստիտուտի հայտնի, այստեղ ինձ տվում է այս մարդու նկարը, որովհետև պերֆորմանսների օրեր է սեր կորը, ես էլ փորձեմ պերֆորմանս անել, Տարոմ Աճեմոգլուի մասին, Why Nations Fail, ինչու են պետությունները, nations ազգերը չին, պետությունները, ինչու են պետությունները ձախողում։ Ինչու են ձախողում պետությունները։ Ձախողում են այն ժամանակ, ասում է Տարոն Աճեմոգլուն, երբ որ ինստիտուտները կայացած չեն լինում։ Իսկ ով է պատասխանատու այդ ինստիտուտների չկայացվածության համար։ Երբ որ ասում եք քաղաքացիները ձեզ սպանեն, ասել են, այո ասել են։ Եվ որ ասենք բռնում եք, բաց եք թողում, նախ մենք չենք բաց թողում, այն դատական համակարգն է բաց թողում, որը մենք ուզում ենք բարեփոխենք։ Երբ որ խոսում ենք սահմանական, ուրեմն ճգնաժամի մասին, խոսում ենք ինստիտուտի մասին, եթե այդ ինստիտուտը մի քանի անգամ կեղծված ընտրությունները չեղյալ հայտարարեր, մեր երկիրը այսօրը չէր հասնի, մենք չենք ունենա քանդված դպրոցներ, Հյուսիս հարավի վրա չէր ուտվի այդ փողը, կգնար այդ գումարը դպրոցներին։ Եվ այս տարի տեսնում եք ինչ քանակի դպրոցներ են վերակառուցվելու։ Գիտության գումարը առաջին անգամ բարձացավ։ Ասենք ես ամբողջը թողել մի կողմ և խոսել ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ բառերի մասին, մի քիչ սոցիալական արդարություն։ Այո, սահմանդրական դատարանը մեղավոր է երկրում սոցիալական արդարության չկայացման համար, որովհետև այդ քաղաքացիների իրավունքները ոտնահարվել են նրանց ձայնը կեղծելով և նրանց ձայնը չպաշտպանելով։ Այո, Հայաստանի Հանրապետությունը սոցիալական արդար պետություն է, հետ այսու։ Եվ այստեղ բնականաբար մեր խոսքը գնում է ինստիտուտի մասին, ինստիտուտների կայացվածության մասին։ Եվ որ խոսք է գնում, ասում ենք, բայց չէ, լավ, այդ հարցը չի լուծվելու, մեկ այդ հարցը չի լուծվելու, աղբի հարցը չի լուծվելու, չէ, չի լուծվելու, լուծվես, չէ, տրանսպորտի հարցը չի լուծվելու, կլուծվի, այն հարցը չի լուծվելու, կլուծվի։ Երբ որ կա օրինական իշխանություն, կա լեգիտիմ իշխանություն երկրում, ամեն հարց լուծվում է, երբ որ չեն թալանում երկիրը, երբ որ ծրարներով, փոխնախարարներին, վարչության պետերին գումար չեն տալի, այլ բարձրացնում են նրանց աշխատավարձ օրինական եղանակով, այդ ժամանակ խնդիրները բոլորը լուծվում են։ Ես կարծում եմ, մի քիչ պետք է մենք այս բառապաշարից դուրս գանք, որովհետև պետք է գնահատենք բարի արժեքը։ Մենք բարի արժեքը չենք գնահատում, այսինքն կարևոր, այո, Հովանու ավետարանում սկսվում է «Եվ բաններ Աստված», այսինքն խոսքը, խոսքի կարևորությունը շատ կարևոր է, այստեղ ֆռասնել, մանիպուլյացիա անել, այստեղը չի ժորջա, մենք հավաքվել ենք, որպեսզի պետությունը զարգացնենք, որպեսզի այն ինստիտուտները զարգացնենք, որոնք կարևոր են, և որտեղ կա «Այո, ճգնաժամ»։ Եվ այդ ճգնաժամի լուծման համար մեզ լիազորել են քաղաքացիները։ Ինչ ա նշանակում ասել, բա հարցրել եք հարկատումերին, այո հարցրել ենք, երբ որ ընտրությունը նրանք ձայն են, ոնց պետք ա հարցնենք, ես մեխանիզմը չեմ պատկերացնում, ասենք հանրաքվե անենք, ասենք գիտեք ես հարցը լուծում ենք, կարելի ա փոխտալ սրա համար, ես հարցը լուծում ենք, կարելի ա փոխտալ, մեխանիզմը ո՞րն է հարցնելու, մեխանիզմը ո՞րն ա հարցնելու, երբ որ գիտության բյուջեն 1.3 միլիարդով ավելանում ա,
Ինձ մեխանիզմը բացատրեք, գնամ հարցնեմ։ Բնականաբար իմ քայլը Դաշինքի կողմ է քվարկելու այս նախագծին, եւ մենք կարծում ենք, որ սա այն գործն է, որ մեզ լիազորել են քաղաքացիները, եւ քաղաքացիները մեզանից պահանջում են ավելին, եւ ավելի խիստ միջոցներ են պահանջում, ասեմ ձեզ։ Մեզանից միակ դժգոհությունը ավելի խիստ չլինելու մեջ է, եւ հետ այսու պետք է լինենք ավելի խիստ։